Nur askısını da var üstüne. Kapreyn kıtesini. Քան ես զսծրել ուղակի որ ասել են արդեն հելնո մենք երեխեքին հավաքել եմ ու դուրս եկել էլ ապրել միջոց չկա այնքան են նեղում ես չեմ ուզում որ իմ երեխեքը էլի պատերազմ գնա ուզում եմ խաղալ մեծանա 30 տարեկան եմ արդեն 4 անգամ գրի եմ գնացել մասնակցել եմ Չեմ ուզում, որ իմ երեխան մասնակցի դենա։ Բայց պատերազմին էլ կարվել է։ Այո, պոստերում եմ եղել, հենց առաջի օրվանից։ Մեր մոտ զոհ չի եղել, բայց շատ է, շատ է, 200 զոհ են ասում, մեր համար շատ է։ Մի հատ զոհն էլ էլի մեր համար շատ է։ Արժանի չէ մեր ժողովրդը դրան։ Կռիվը, որ ավարտվել է, մի օր մնացել ենք նրանից հետո որ ասել են սաղ տվել են մեզ հետ են տվել ասել են հետ գնացեք տված է հա զենքերը գցեք ուզում եք բերեք հազնեք ուզում եք թողեք դիրքում թողեք մեկ ասաղ իրանցնա վերել ենք տարել հազնել եկել տները մեր երեխեքի մոտ մնացել մինչև ասել են դուրս են գալիս Երեխեքին վերցրել են դուրս եկել։ Գյուղ մտան պատերազմի օրերին, թե երբ որ աշխատել։ Չենք թողացել։ Շատ են փորձել որ գյուղ մտնեն, բայց ամուր կայնած էին։ Չենք թողացել։ Ճիշտն ասած, կի նորմալ մոբել չեն արել, ազնագազմին չեն հանել։ Սա ինքցել են չոլերը։ Մեզ փոքր ճանապարհին որ տենում ես լացդ գալես Ուր եք ուզում նայել Հայաստան, ուր եք պլանավորում ապրել, չգիտեմ, չպլանավորում Մեկա Հայաստանում ենք ապրելու Հե ասես մարդ կա ասմա գնալու եմ Ռուսաստան, գնալու եմ, չգիտեմ ուր Ես չեմ կարա Հայաստանից դուրս ապրեմ Հայաստանն էլ էլի մեր հողն է Բայց մեկա Ղարաբաղի տեղը չի տա։ Իմ պապական տան տեղը չի տա, ոչ մի բան չի տա։ Բայց դե էլի մեր հայրենիքն է։ Հայաստանն էլ է մեր հայրենիք։ Ընկերներ, հարազատներ կովցրեցիք էս պատերազմ։ Շատ։ Մանավանդ ես վերջ ես պայթոնը, որ եղավ Вообще. Բարի գամ ընկեր։ Ոչ մի ձևի խաբարություն չկա։ Հիմա ինչ վիճակ է Ստեփանակերտը, եկել եմ Ստեփանակերտ, երկու օր մնացել, ասել եմ գոնե մի օր էլ որ մնամ, էլի մի բան ա, ուզում եմ մի օր էլ ավել մնամ Ղարաբաղում։ Երկու օր մնացել եմ Ղարաբաղ, բարեկամների հետ դուրս եկենք եկել։ Ինչ վիճակ է արդեն ինքը։ Սաղ իրարանցում սաղ զզված են։ Ես իրավիճակից սաղ զզվել եմ արդեն։ Ոչ մեկը չի մնա։ Ենա վիդեո են անում, որ որոձի բանում ես հակարիում ասում են բանա դեղ լավ է իրանց հետ լավ է լինելու ես ուզում եմ մնամ իրանց հետ ապրեմ բայց այդ թուրքի է նկարել մեր լեզվով խոսալուց որ որոձի ուզում ենք դեղ լավ է սաղ լավ է լինելու ուզում ենք մնանք դե բայց մեկա թուրքը մնամա թուրք թուրքի հետ չես կարա ապրես ճանապարհի խոչընդոտ չստեղծեցի ձերս մատանին են հանել Ռուլիս բռնած էի, որ
եկա մոտիկացան, ասում է դանակ ունեք, ասում չէ, ասում է մատանիտ հանիտուր, հանիտույի, երեխեքը մեջը չեմ կարա հակաճառել, հազի մենք մարդամի ձեր շոր ենք վերցրել, էտա, մենք էլ շատ ենք, մարդամի ձեր շոր ենք վերցրել, էտա, ասել ենք ենք հավոր մենք հասնեք տեղ Սախսալմատ, շորն էլ կլնի ես իմ, ամեն ինչն էլ կլնի, թաքի երեխեքը ապահով գնան տեղ հասնի, էտա, եթե հնարավորություն լինի անպայման կգնան նորից, բայց մեկա հույս ունեմ, որ մի տարի, հինգ տարի հետո ես իմ մեկա նորից գնալու ենք, մեր հողն է, պիտի մեզ մնա մեր հողը, հլա ոչ դուր ենք փակել, ոչ բան, սա այն ես թողել ենք, իրիկունը հաց ենք կերել, որ ամաները հարսը ասում է, չեմ լվանում, ասում եմ չէ, ամաները լվաթով մաքուր ենք սա, ոչ ջարդել, ոչ պշրել, օրինակ մեր գյուղում տես բաներ չի եղել, ամեն ինչ ունենք, ամեն ինչ, խոզեր, անասուններ, կովեր, հավեր, սաղն ենց թողեցինք եկանք, ներս թողեցինք, թե կոնա, չէ, բաց եմ թողել, 50 գլուխ խոզը, դուրը բաց եմ թողել, որ թող գնան իրանց համար ապրեն, իրանք էլ են էլի մեղք,